Սևանա լճում այս տարվա մեր հետազոտությունները ցույց են տվել, որ ձկնային պաշարները հավասարվել են ընդհանուր պաշարները, բոլոր ձկնատեսակների կազմում են մոտավորապես 2300 տոննա, որից 2200-ը բաժին է ընկնում Սիգին։ Իհարկե այդ բոլոր ձկները արդյունագործական նշանակության չեն։ Արդյունագործական պաշարները լճում Սիգի, որը հանդիսանում է Սևանա լճի հիմնական արդյունագործական ձկնատեսակը, հավասարվել է մոտավորապես 554 տոննայի։ Ծածանը, որը որ մեզ համար միշտ եղել է անցանկալի ձկնատեսակ, քանի որ հանդիսանում է լուրջ մրցակից բոլոր էնդեմիկ ձկնատեսակների համար, կազմում է մոտավորապես 47 տոննա։ Իսկ իշխանի պաշարները տատանվում են 15-ից 17 տոննայի սահմաններում։